About this հայընակիցներ, փափուկուշ հաղորդաշարն է, ես Մարիամ Ավակյանն եմ։ Այսօր նոյեմբերի 1-ին աիցելելուց առաջ ես մտայմ էլեկտրոնային փոստը եւ տեսավորի ուսանողներից մեկը ուղարկել եմ Լորենս Արաբացու այդ անտանելի հայերոյնյութը։ Տպաուրցուն կար որ էսպես շատ գերեզիք պատահականություն է, որովհետեւ ես ուզում եմ փոքր անդրադառնալ թե ինչու մեծ բրիտանիան դուրս եկավ եվրոմիությունից հիշեցնեմ ձեզ որ լորենս արաբացու այդ աշխատանքը այդ անտանելի հայերը ոչ որս մեր քաղաքական դաշտի Ա, արձագանքին չի արձանա արժանացել եւ քաղաքական գնհատական չի ստացվել որտեղ լորենս արաբացին պար, պարզունակ քարոզե անում վերածնել հայերին որով հետեւ նրանք ստեղծագործա ժողովուրդ են աշհատասեր ժողովուրդ են շատ առակ կազմակերպող ժողովուրդ են եւ չընդհարկվող ժողովուրդ ժող, են Հիմա անդրադառնանք Brexit-ին, հիշենք որ Եվրոմիությունից մեծ Բրիտանիայի դուրս գալու հիմնական հիմնավորումը այն էր, որ մեծ Բրիտանիան ուզում է շատ ազատ մասնակցել աշխարհի կարտեզի վերաձևմանը։ Brexit-ից հետո մենք նկատեցինք 20 թվականի սեպտեմբերի 27-ի Թուրք-ադրբեջանական ահաբեկչական ցեղասպանական պատերազմը։ Այն որ մեծ Բրիտանիան այս տարածքներում վաղուցը մխրճված մենք կարող ենք շատ հետ դառնալ բայց առնվազն մենք կարող ենք գնալ 1918 թվական, հիշել որ մեծ բրիտանիան որ այն ժամանակ անգլիան մտավ ուրեմն հարավային կովկաս, բաքուն ոչնչացրեց 18 թվականին 26 կոմիսարներին եւ ոթը կախեց այնքան ժամանակ միջեւ որ թուրքական մի կանոնավոր բանակը մտավ հարավային կովկաս բնաջնջելով հայցան հասավ բաքու այն ոչինչ չասրեց 30000 հայեր եւ հաստատեց այնտեղ Ադրբեջանի Հանրապետությունը։ Այսինքն երբեմն մենք ասում ենք, որ թուրքական կանոնավոր բանակը ստեղծեց Ադրբեջանին, այո, դուր, դա թուրքական ստեղծագործություն էր, բայց դա բրիտանական, անգլիական ծրագիր էր։ Այսինքն անգլան այս տարածքներում ստեղծեց մի ցեղասպանության գործիք կամ հանձինës, ուրեմն Ադրբեջանի պետության ցեղասպանության մի մեխանիզմ, որը որը պետք է շարունակական ողեր Թուրքիայում շատ վաղուց սկսված ցեղասպանությունը հայության նկատմամբ։ Եվ եթե իսرائیլի ժողովրդին կամ եթե հրեա ժողովրդին հոլոկոստ արածին Գերմանիային ոչ իր, այսպես ասած, բնորանում եւ դրա համար մեծ գերմանական ժողովուրդը ուշքի եկավ եւ ներեգություն խնդրեց նաեւ փոխատուցում տվեց ապա հայցյան ցեղասպանությունը դարեր է շարունակում ես հետևում եմ ցեղասպանագետների եւ պատմաբանների հոդվածներին եւ տեսնում եմ որ այս պատմությունը կարծես թե սկսվել է հենց այնօրից երբ որ թրքական ակկոյունլու եւ կարակոյունլու այդ ցեղերը հայտնվեցին մեր հայրենիքում եւ նրանք ցեղասպանում են հայցյանը հայցյան բնարանը և այդ process-ը շարունակական է։ Պատահական չէր Բայդենի ուղերձի մեջ, որ նշվեց նրբերանգությամբ, որ պետք է քասեսնել այդ process-ը, որ ցեղասպանության շարունակականությունը անթոլյատրելի է։ Հիմա հետ դառնամ 21 20 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի հետկապված հայտարարության տեքստին մենք տեսնում ենք որ այնտեղ 9-րդ կետը որը շատ էլպես խուճուճ է ձևակերպած պարզում է 9-րդ կետով փորձում են տարածաշրջանի ապա շրջափակում անել ճանապարներ բանցել առևտրային կապերը վերահաստատել զարգացնել տարածաշրջանի պետություններին զարգացնել այսպիսի գեղեցիկ փաթեթավորմամբ բանտիկը վրան կպցրած մեզ եմ մատուցվում մի ծանր ուրեմն ծրագիր որը գործում էր դեռևս 1119 թվականից, երբ անգլիան առաջարկեց Զանգեզուրը եւ Արցախը տալ Ադրբեջանի, ապա արդեն իր կողմից ձևակերպած, ձևավորած Ադրբեջանի Նախիջևանն ու Կարսնել տալ Հայաստանին եւ կատարել ազգաբնակության փոխանակում։ Այսօր անգլիան տանում է, ուրեմն 9-րդ դդի այդ փաթեթավորման մեջ տանում է Մեղրուն միչանցքի գաղապարը։ Ա, Ես չգիտեմ թե Ռուսաստանի իշխանությունները որքանով այսօր مخર્ચված են բրիտանական պատվերների մեջ, բայց ակնհայտ է որ վերջին տարիների ռուսական իշխանությունների վարած քաղաքականությունը ոչ միայն հակահայ է, այլ նաև հակառուսաստանյան եւ տպավորություն կա որ Պուտինը 20 թվականի սեպտեմբերի 27-ի ծրագրված պատերազմով ավերելով Արցախը միաժամանակ շարունակական է պահում բրիտանական ծրագրերի իրականացումը ե հես ուրախadir լսեցի լավրովի եւ ադրբեջանի արտաքին գործերի նախարարի մամու ուրեմն ասուլի Սեբաքֆում եւ այնտեղ ես տեսա որ լավրովը ներօրդ կետի շուրջ մի փոքր փորձում է լոգոզված խոսել այս անշուշտ նորից փաթեթավորումը նույնն է տարածաշրջանի տնտեսական զարգացում առիվ տարածտեսական կապերի ուրեմն ուրեմ, վերաբացում զարգացում զարգացում եւ այլը բայց իլհամ իլ, ալիեվը հստակ չի taxլում նա հստակ խոսում է مەղրու միջանցքի մասին եւ ավելին նա վստահ լինելով որ իր ցինիզմը քաղաքական ցինիզմը անպատիժ է մնացել եւ կմնա անպատիժ նա բացահայտ խոսում է որ եթե հանկարծ ու ուրեմն հայ ռևանշիստները փորձեն مەղրի միջանցքը չտալ ապա դա կլինի իլհամի բարերով ինքնասպանություն հայության համար այսինքն Իմիչալից ասեմ, որ Մեղրո միջանցքի գաղափարը չի ཐակծրել նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը պատերազմից հետո տված եր, եր, երկառաշրջ հարցազրույցում, որտեղ խոսում էր ընդդեմ Մեղրիի վրաճով վրայով ինչ որ էստակադոյի կառուցման մասին։ Ինչևէ, Մեղրի միջանցքը այսօր մի մեծ ցողակ է, որի մեջ ուզում են ներառել Հայությանը, Հայաստանին եւ Արցախի ջախջախումից հետո հաջորդ քայլը դա Հայաստանի Հանրապետության ջախջախումն է։ Մենք զրկվել մենք 아락սի ափերից մենք զրկվել ենք վարանդայի ջրականի սանասարի մեխակավարնի քաշունիկի տարածքներում 아락սի ափերին ուրեմն ապրելու հնարավորությունից այսօր եւ հաջորդ հնարավորությունը նաեւ մեգրու միջանցքն է երբոր մեգրու միջանցքը այդ ծուղակը մեզ բացարձակ գիզոլացնի մի մեծ կտոր կպոկի Հայաստանից մենք չենք կարող այդ պարագայում դիմանալ, որովհետեւ մենք բավական թուլացած ենք։ Վերջի 30 տարիներին ներքին, օրինակ, կողպիտ, կողո չական կյանքի պատճառով պատերազմը եկավ ավելացրեց ջղջախվացությունը եւ տեսնելով որ մենք թույլ ենք իլհամը շատ ավելի ագրեսիվ ու նախաձեռնող է եկեք ես ուզում եմ այստեղ մի փոքր անդրադառնալ հետեւյալին որ հիմա կա աշխատանքային երակող ուրեմն հանձնաժողով որով քննարկումներ են ընդնանում որը ապաշրջակパッドման շուրջ եւ այնտեղ ներգրավ ներգրավված են պետությունների վարչապետների տեղակալների մակարդակով Եس, կանեմ, ես կոճ կանեմ ես իհարկե չգիտեմ թե myer կողմից ներգրաված այդ վարչապետի փոխվարչապետը որքանով գրագետ է որքանով հայամետ է որքանով քաղաքական առմուջ ճկուն ու հեռատես է բայց ես կոճ եմ անում որเปզի հանկարծ ունա չփակի հայության գույության վերջինեջ այս տարածքում ապա Արցախը ջախջախել ենք եւ մի փոքր հարված Մեգրո միջածկով Բավարար կլնի որ Հայաստանը վերջնական ջախջախվի։ Այսօր երբ որ մենք տեսնում ենք ուրեմն 9-րդ կետի մեր ոզին փաթաթելու այս համառությունը մենք ակամա հետ ենք նաև տեսնում ենք որ 30 տարիներ Երբ որ 1994 թվականի պայմանագրից հետո խոսվեց օկուպացված տարածքների գույության մասին, այսինքն՝ տարածքներին տրված օկուպացված կարգավիճակը, մենք այստեղ որպես ոչ միտից հողականներ փորձեցինք ապաշխանել այդ տարածքները, բայց մեզ չհաջողվեց, որովհետև մեզ զուգահեռ ձևավորվեց թուրքական ծորակներից օգտվող մի հսկա հայկական դավադիր շերտ, որը ամեն օր քարոզում էր յոթ շրջանների տալու գաղափարը եւըստահեր որ դա պետք է տալ, որովհետեւ նրանց հետեւում անգլիաներ, որովհետեւ նրանց հետեւում իսրայելներ, նրանց հետեւում ռուսաստաններ, նրանց հետեւում թուրքիաներ եւ թուրքական ֆինանսական ծորակները։ Եվ այդ մարտիկ ամեն օր քարոզելով ^{**} բերեցին հասրեցին։ Ես ուզում եմ հիմա հարց բարձրացնել։ Այնինչ այդ մարտիկ 7 շրջանները տալու պարագայում երբևէ նայել էին կարտեզին, որ 7 շրջանները տալուց հետո ինչպես է Հայաստանի հանրապետությունը ուրեմն անպաշտպան կանգնելու թուրքական շրջափակման մեջ ինչպես է լղիմի փոքրիկ այդ հանրապետությունը անպաշտպան կանգնելու թուրքական ուրեմն շրջափակման մեջ եթե նրանց ասում է որ միայն պատերազմն է որ գրգռեց իլհամի ախորժակը ոչ այդ տարածքների տալը միայն գրգռելու էր ուրեմն ն թուրքայի ուրեմն ախորժակը եւ նա առաջընթաց էր ապրելու եւ այսօր արդեն այդ ժաղ ջարգախից պատերազմից հետո որ հայցան դեմ եկան մենք տեսում են տեսնում ենք որ իլհամի ախորժակը կանք չի արվում նա արդեն իր արտաքին գործերի նաեւ նախարարի բերանով խոսում են որ արցախի այդ դեկորն է ուրեմն ադրբեջանական տարածք է ստիպում է որ պարտություն կրած ռուսաստանի դաշնության նախագահ պուտինին նույնը կը քննի որ այդ տարածքները ադրբեջանական տարածքն է са բոլորը իլհամի կապրիզներն են որ այնուհետև իբրև թե ինտեգրեն հայցանը և իրենք հաշտը համար أش կապենք ասեմ որ այդ հողատու դավադիր հայկական շերտը որ ֆինանսական թուրքական աղբյուրներից ծերոկտում նրանք հիմա էլ արդեն խոսում են ինչ որ փակուց դուրս գալու մասին ինչ որ հայ թուրքական երկխոսության, խաղաղության մասին նույնիսկ շուշից նոր էին հայերը փախել այս պատերազմից հետո արդեն նրանք հասցրել էին շուշեցիների տներ մտնել եւ հարցեր տալ երեխաներին թե նրանք ինչպես են պատկերացնում Թուրքի հետ համատեղ բնակությունը Այս դավադիր շերտը շատ ապահով, ֆիզիկապես ապահով, ֆինանսապես ապահով, հոգեպես դավադիր, այսօր է շարունակական ապրում է Երևանում, Հայաստանում, շարունակում է գործել կարոզել, կարոզել արդեն նոր, ուրեմն թե զեր քաղաղցյան թե զեր քաղաղցու ցեղասպանի հետ, իրենք շատ լավ հասկանալով որ այն ինչ որ մեզ հետ կատարվեց նաև 20 թվականին, դա parzagun ցեղասպանություն էր եւ եթե ճիուներ հայ զինվորը այդ ցեղասպանությունը մեծ մասշտաբի ռիկլներ և, եւ հայ զինվորը մի են կարողացա մասշտաբները զսպել եւ կասեցնել հայ ժողովրդի ցեղասպանությունը, շառնակական ցեղասպանությունը։ Ես ուզում եմ խոսել նաեւ հետեւյալի մասին, որ Պետական կարուսչական մեքենան Ադրբեջանի վաղուց է գործում բավական լայն մասշտաբներով նախահարցակ է գործում եւ անշուշտ նա կիրառում է իրեն մատոծված տարատեսակ տեխնոլոգիաներ։ Եկեք հիշենք որ բրիտանացի, տեսնու՞մ եք նորից մի հատ բրիտանացի, Դեվալը, Թոմաս Դեվալը, Արցախյան շարժման հենց սկզբում ինքը որտեղ ծələց հայտնվեց, շարտ араք շրջապատվեց մի այդ հայկական դավադիր միջավայրով, પરાրթող էր այդ հայ ական դավա դիր միջավայրը, որի մեջ Թոմաս Դեվալը սկսեց շրջանառության մեջ դնել Կապանից ինչ որ փախստականների ձևավորման մասին։ Ուրեմն ձեզ հիշեցնեմ, որ խորթայի միությունը այդ օրերին ձևավորեց հանձնաժողով, որը եկավ Կապան, մանara կրկի թ ազդություններ անեց եւ արցանագրեց, որ այդ տվյալները ստահոտ են, ճիշտ են իրականության չեն համապատասխանում, որ Կապանից ադրբեջանցի փոխված փախստականներ ոչ թե Սումգայի թի չեն ձևավորվել, այսինքն հայաստանը ադրբեջանը արդեն պատրաստվում էր սումգայիթում հայերի ցեղասպանությունը դրա համար ինքը ուրեմն մեթաղական տարատեսակ գործիքներ է սրում զուգահեռաբար դևալի Թոմաս դևալի բրիտանացի այդ լրագրողի բերանով եւ հայ դավադիրների պատարթ միջավայրով կարողացավ ստեղծել փախստականների կապանից ադրբեջանցի կոչված փախստականների այդ ստահոթ թեզը որเปզի հետո հիմնավորի թե սումգայիթը հետեւել է ը ուրեմն Կապանից ադրբեջանցիների դեղափոխման, այսինքն քաղ տեխնոլոգիաները Թուրքիան ադրբեջանը պատրաստի ստանում է, թե Բրիտանիայից ստանում է, թե Իսրայելից ստանում է, թե Թուրքիայից եւ նա կարողանում է թիրախները ընտրել, թիրախների շուրջ մշակել իդեալական քաղցիկի մոդել եւ մատուցել աշխարհին։ Օրինակ Սումգայթուն պարզվեց հայերը իրեն իրենց մորթել էին, իրենք էին կազմակերպել իրենց ջարդը։ Այնհետև եկավ Խոճալուն, որտեղ ուրեմն Իրանք ոչնչացրին իսլամա դավան վրացիներին, թուրքմեսխեզիներին եւ այնուհետեւ մտածեցին, որ շատ լավ առի թե դրանով մեղադրել հայցանաց, ստեղծեցին մի ինչ-որ մոդել իդիալական քոչալուի խոջալուի սողասպանսա մոդելը։ Այնուհետեւ դա շրջանառության մեջ դրեց հրեա ժողովրդի պետությունը, իսրայել պետությունը, այնտեղ ծացել է խոջալու, ուրեմն 613 ծառուղին, ուրեմ, որտեղ իրենք բարբերաբար նկսում են խոջանն եւ այսինքն մենք տեսնում ենք որ ադրբեջանի քարոշչամեքենան պետական քարոշչամեքենան ակտիվ է ամթաթիրախները փնտրում եւ տիրախավորում է դա։ Տիրախավորել է հիմա էլ Նժդեհին, հիմա տիրախավորում է նաև Մոնտեին։ Հասկանու՞մ եք մի ֆաշիստական, ռասիստական ահաբեկիչների բնորան Ադրբեջան, որին դարձրին, որին դարձրեց հենց այդպեսին Թուրքիան, ասենք իսլամական պետության ձևավորման մեջ եւ նրա զարգացման մեջ մեծ դեր ունեցավ Ադրբեջանը։ Մենք հետնայն եւ ուրեմն իսլամական պետության ձևավորումից հետո տեսնենք որ Ադրբեջանի զերագիր բազում համներ հայտնաբերվել էր ահաբեկիչների շարքում այսօր այդ ահաբեկչական ֆաշիստական ցեղասպան պետությունը ոչ էլ тираխավորում է նժդեհին, հետո քթիրախավորի մոնտեին,սկսեց ավելի ակտիվ тираխավորել, тираխավորում է գառնու տաճարը тираխավորում է Երևանը тираխավորում է Սևանալիջի վայլ, այսինքն ինքն անընդհատ իր քարոշչա մեխինան ակտիվ աշխատում է, նոր тираխներ է հայտնաբերում եւ ամենակարևորը ստեղծում է կեղտիքի մի, ուրեմն մոդել եւ մոդել շատ ակտիվ դնում է շր, շրջանառության մեջ աշխարհին փորձում է վստահեցնել որ Հայր աքսինաֆոբիայով ընտարապում, հայերը հաբիկիչներ են եւ տարօրինակ է որ չկարծեք որ աշխարհին այդքան հեշտ է համոզել, բայց թուրքական խորոշչական պետական մեխանան մի սուտ օրը 1000 անգամ պատտելով այն հաստանում է հասարակ, ուրեմն միջազգային հանունության տարբեր շերտերին, հասարակ շերտերին նաեւ եւ տպավորություն է ստեղծվում որ հայերը Հայաստանը ագրեսոր է, ագրեսիաի ընդարկել ադրբեջանին 1988 թվական տվականին հետո 1991 թվականին, այսինքն բոլոր այն դրվագները, որ Ադրբեջանը իրականացրել է հայցանդեմ Սումգայի թում, այն հետև Արցախի նկատմամբ, նա հիմա շուրը է տալիս եւ ուրեմն քարոզում է ընդդեմ հայության այստեղ մենք պետք է հասկանանք որ եր... 91 թվականից 1991 թվականից հետո մենք պետական քարոշչական ուրեմն ապարատ չենք կարողացել ստեղծել դրանք եղել են առանձին ինչ-որ օղակներ թույլ շատ այսպես գրավորական կեցվածքով եւ չեն կարողացել ապահովել հայության անվտանգությունը քարոշչական դաշտում, դիվանագիտական դաշտում, քաղաքական դաշտում անշուշտ այստեղ դա մեծ մեխ ունեն նաեւ քաղաքական կուսակցությունները որոնք որ իրենց քաղաքական ներանձնական ներթայփայական այս իրենց շահերով ողևորված որևէ քաղաքական կուսակցություն Հայաստանում горծած եւ այսօր էլ горծող որևէ ուրեմն քաղաքական որև կուսակցություն այս ուժեղությունների մասին չխոսել եւ երբեւե ոչ միայն չտիրախավորել Ադրբեջանի նրա հայատացության համար նրա ցեղասպանության իրականացրած իրականա ցեղասպանության համար այլ եւ լայղ չի արել որ արձագանքի նրա հակահայ գործնություն Այսօր մենք գտնում ենք, որ մեր ուրեմն հանրային կարոշչական դաշտը ապարտավորություն ունի խոսելու դրանց մասին առաջի հերթին խոսելու որ հայցան դեմ հատկապես օգտվելով Բայդենի ուրեմն ուղերձից, որ հայցան դեմ ցեղասպանությունը շարունակվում է Թուրքիայի կողմից հիմա այլ ադրբեջանի ձեռքերով, որ ադրբեջանի տարածքում Սունգայթում, Խոջալույում, Բաքվում, Գանձակում տեղի ունեցել տարածաշրջանում, ուրեմն ապրող ժողովուրդների ցեղասպանություն, հայերի եւ թուրքմեսխեծների ցեղասպանություն եւ երրորդ կարեւոր փաստը, որ մենք անընդհատ մռանում ենք, որ այսօր ադրբեջանը կարողանում է իր վերահսկողության տակ հայտնված բնիկ ժողովրդներին ուցածնելուն զուգահեռ օկտագործի հակահայ քարոզը իր ապահովելու համար մեկ ուդիների փաստն է որ ուդիները իրենք վերանում են որպես ժողովուրդ վերանում են, բայց մերս կողմից ուտիները այսօր գործիք են իլհամի зерքին հայերի դեմ։ Թալիչների, լեզգիների շատ լավ ներգրավված այս պատերազմում, օգտվելով նրանց նաև ռազմական, ուրեմն ունակություններից եւ պատերազմում նրանք նույնպես ներգրաված էին։ Հիշեցնենք, որ պատերազմի հենց առաջին օրերին թալիչների առաջնորդ առաջնորդին բանտում իրենք սpanեցին եւ այսօր դուք համացանում չեք գտնի որեւէ ազգությամբ թալիշի կամ լեզգի որը կխոսի թալիշի կամ լեզգի ազգային ինքնության խնդիրներից դրանք բոլորը տապենքացել նույնիսկ ես պուտինի որը աշխատակազմում բավականին ակտիվ ազգային փոքրամասնությունների հարցով գործող աշխատակազմ գիտсе այսօր չի երևում չկան նրանորանոր հոդվածները որոնք նախապատիրազմյան շրջանում բավական ակտիվ լուսաբանվում եւ արտարծվում էին այսօր ես ուզում եմ խոսել հետեվյալի մասին նաեւ որ փախստակաների հարցը նոեմբերի 9-ի ուրեմն հայտարարության առումով փախստակաների հարցի ձևակերպումը նորից են չեմ ուզում եմ որ 7-րդ կետն է դա այսպես է հնչում։ Մաքի վերահսկողության ներքո փախստականները եւ տեղահանվասները վերադառնում են 7 շրջաններ եւ լղին։ Ուզում եմ ձեզ հիշեցնել կրկին անգամ, որ այս հայտարարությունը նոեմբերի 9-ի հայտարարությունը հրադադարի մասին էր եւ նա վերաբերում է պատերազմի հետևանքների վերացմանը։ Դ, Դեսեք նոյמברի 9-ի հայտարարության 7-րդ կետով խոսում է փախստակաների տեղահանվասների վերադարձի մասին։ Սա մի շատ լավ սուր գործիք է դրված է սեղանին եւ այսօր մեր քաղաքական վերնախավը կրկին 7-րդ կետի մասին մոռանում է։ Բաղը թուրքը թուրքը այս գործիքը փորձել ու գործել իր շահերը սպասարկելու համար։ Այնտեղ որևէ բար էթնիկ հայեր կամ էթնիկ ադրբեջանցի չկա։ Այնտեղ չկա ով է վերադարնում ԵՒ, և, և որ էթնիկ խմբերին է վերաբերում սա ուրեմն ձևակերպված է այնպես ճկուն, որเปզի ով որ կկարողանա, ով որ իր մեջ ուշ կգտնի վերահաստատվելու իր գոյությունը, պաշտպանելու իր կյանքը, իր կենսագործունեությունը նայլ կօգտվի այդ ուրեմն գործից։ Այսօր մենք 4-րդ կետի կետը որպես հայանպաստ, հայամետ գործիք partavor են գօкта գործել։ Բանն այն է, որ 20 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած պատերազմի ընթացքում ձևավորվեցին ներքին տեղահանվածներ հադրուցից, ակնից, շուշից, որոնք այսօր ծվարել են Արցախի այդ մի փոքր մեկորի 2000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Իսկ մնացածը նրանք տեղահանվել են Հայաստան։ Եվ նրանք ս, իրավական առումով, ասում են, փախստական չեն, սոցիալ-տնտեսական առումով հավասարեցված են փախստականների, այսինքն այն Արցախի արցախցի հայեր որոնք այսօր ապաստան են գտել Հայաստանում, բայց սկզբունքորեն նրանք հավասարացված են փախստակաների, բայց մյուս կողմից մենք ունենք փախստականության միայն լայն շերտ, դրանք այն մարդիկ են, որոնք փախան Բաքվից, Սումգայթից, Կirovabadից, Դաշկեսանից, Շահումյանից, Նախիջևանից, Ջիբրալիից, Ֆիզուլիից, Քելբաճարից, Լաչինից 1988-ից սկսած փախան եւ Եկան Հասան վերաբնակեցին ասկերանում, ակնում, հադրութում վերաբնակեցին քարվաճարում, քաշաթաղում, կա երբ որ այս տարածքները ազատագրվեցին եւ նույնիսկ ուրեմն ազատագրված ուրեմն մեխակավանում եւ այլ։ Այսինքն այս մարտիկ դարձան կրկնակի փահստական եւ 7-րդ կետը սրանց համար պետք է օգտագործել։ Մենք եվրոմիության Երևանյան գրասենյակում եւ Մակի Երևանյան գրասենյակում մեր հանդիպումներում այս պահանջը դրել ենք եւ հիմա էլ մի խումբ հասարակական կազմակերպ ությունների հետ սրամասին խոսում քննարկում ենք եւ հուսով ենք որ մենք նամակներ կհղենք ուրեմն համանախագահ երանախագահների մինսկի խմբի երանախագահների ուրեմն դեսպանատներ մինսկի խմբին մակին ուրեմն այդ պահանջներով Այստեղ մի շատ կարևոր պահ նույնպես ուզում եմ շեշտել՝ դա Մինսկի խմբի վերականգնման հարցն է։ Տեսեք, երբ 1997 թվականին Ռուսաստանը Ադրբեջանի հետ, ներողություն, Ռուսաստանը Թուրքիայի հետ ալյանս կնքեցին, պայմանագիր կնքեցին այն մասին, որ իրենք որպես ալիանտրանք Մինսկին խմբին տանուելու են երկուսով, ուրեմն քննարկումներ Արցախյան կոնֆլիկտի լուծման համար։ Եվ այդ պայմանագրի մասին ասեմ, որ դժվար թե մեր արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չեղավ вот тега, вор, мир артакին գործերի նախարարությունը լուրմունջ որը ճարժագանքեց այդ Ա, պայմանագրին այսինքն եկեք իսկ այնենք այստեղից ընդհանրություն որ մեր կառավարությունները նայ արտաքին գործերի նախարարությունը արտաքին կառավարման կոռուպցիոն քաղաքական կոռուպցիայի դաշտում հետ նահանջ ապրիլի եւ հայցյան հայկականության շահերը վոտնահարելով շրջանցել են իրենց դեր միջի են եղել աշխատավար ստացել են հայաստանից բայց ծառայել են турքին Ուրեմն 1997 թվականից կնկված այդ պայմանագրի ուրեմն թղթային տարբերակը 2001-ին է հայտնվում, որ Շուշին որը մը պետք է վերադառնան շուշի ադրբեջանցի կոչված փախստականները, որ շուշին պետք է կապ ունենա ադրբեջանի հետ եւ որ ադրբեջանը պետք է նախիճեվանի հետ կապ ունենա մեգրիի կամրճով։ Այսինքն արդեն 1999 թվականի հոկտեմբերի 27-ի հայաստանի ազգային ժողովում որ խոշոր այդ չափի ոչ ճրագորցունից հետո նորից մեգրու տարբերակը ի հայտ է գալիս։ Դուք հասկանում եք ռուսաստանը ամեն կերպ սեպտեմբերին սկսած այս պատ եթե ռազմի ընդհացքում փորձեց կոծկել, որ Ադրբեջանը ոտնձգություն է անում ոչ նայ վայաստանի հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, որբես ինքը, որբես ռազմական դաշնակից, որբես հապ անդամ հանկարծ ու չներգրավի եւ չբախվի Թուրքիայի հետ նույն դաշտում, նույն ռազմական դաշտում։ Սակայն, չգիտես ինչու, ուրեմն այդ հայտարարության իննյուորդ գետը վերաբերում է հայաստանի տարածքային ամբողջականության, այսինքն է այստեղ հստակ երևում է որ ռուսաստանի իշխանությունները իրոք գտնվում են արտաքին պարտադրանքի տակ կամ գտնվում են բրիտանական անգլիական, ուրեմն ծրագրային դաշտում եւ այդ պարտադրանքի տակ կամ թեթե ուրեմն համոզման տակ կամ քաղաքական կոռուպցիայի դաշտում իրենք ի ուղղամ նոյեմբերի իննի ը պատերազմի հրադադարի վերաբերող հայտարարության մեջ մեկել խոսվում է այդ պատերազմին մասնակցություն ունեցած Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտման մասին։ ուրեմն կետ, որը ասացինք փաթեթավորված է որպես ճանապարհների ապաշրջափակում, տարածաշրջանի ապաշրջափակում, EPC ուրեմն փաթեթավորման է։, է. Այսինքն այստեղ Փաստորեն Ռուսաստանը ոտնձգություն է անում Թուրքիայի եւ Ադրբեջանի միջոցով նաեւ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ եւ սա արդեն սպառնալիք է մեզ համար։ Այստեղ ես ուզում եմ ինչes հիշեցնել որ լավրովը ար Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ մամլո ուրեմն ասուլիսի ժամանակ մի այսպիսի ուրեմն խոսեց Երակոմ համաձայնագրի շուրջ տարվող աշխատանքի մասին եւ Իմիչայելոց խոսեց այն մասին, որ Մինսկի խումբը անշուշտ ունի անելիք հումանիտար դաշտում եւ նաեւ վստահության վերականգնման հարցերում։ Այսինքն՝ Լավրովը հামারյա թե կրկնեց նորից թուրքական թրկահաճ այն նախադասյունը, որ Ղարաբաղի կոնֆլիկտը արդեն լուծված է, որ Մինսկի խումբը անելիք չունի բայց դիվանագիտական ներբութիամբ ինք շրջանցեց այդ կողմ ձևակերպումը եւ ասաց որ մինսկի խմբին իրենք թողնում են հետեւյալ պարտականությունները պարդական, հումանիտար հարցեր եւ նաեւ վստահության վերականգնման մեխանիզմների մշակում եւ դ, ներդրում սա նշանակում է որ լավրովյան պլանի կիրառման կամ 1997 թվականին Թուրք-ռուսական այդ պայմանագրի իրականացման համար Մինսկի խմբին իրենք մաքսիմում հիմա փորձում են դուրս մղել։ Մենք պետք է որ ականջալու լինենք Մակրոնի, այսինքն Ֆրանսիայի նախագահի այն հայտարարությունը, որ իրենք պատրաստական են ճանաչել Արցախի հանրապետությունը։ Մենք էլ էստեղ պետք է նաև աշխատանք տանենք, որպեսզի կարողանա մեր իշխանությունները առաջի հերթին ճանաչեն Արցախի հանրապետությունը եւ որից հետո ուրեմն ջանքեր գործադրենք, որպեսզի Մինսկի խումբը անպայման ակտիվանա եւ վերականգնի։ Եթե ոչ, ապա մենք մնում ենք ռուս-թուրքական այս պանդեմի դեմ դիմ դիմաց միայնակ, իսկ ռուս-թուրքական պանդեմի մեջки յետևում կանգնած է անգլիան եւ իսرائیլը այսինքն մինսկի խմբին դուրս մղելու process-ով իրենք մեզ բացարձակ անպաշտպան են թողնում իսկ ֆրանսիան եւ ամերիկան այսօր պատրաստական են պաշտպանելու հայցան շահերը եւ հայցան շահերը միայն կարող են պաշտպանել մինսկի խմբի ուրեմն ակտիվացման միջոցով եւ այսօր մեր քաղաքական վերնախավը այն քուսակցունները որ այսպես մخرջվել են ինտերակամ process-ի մեջ դու այնտեղ որևէ ազգային անվտանգության հարց չեք տեսնում դուք այնտեղ չեք տեսնի Մինսկի խմբի ակտիվացման պահանջ դուք այնտեղ չեք տեսնի ազգային անվտանգության որևէ այլ հարց որը պահանջ է դրվի եւ փորձվի իրողություն դարձնել այսինքն մեր հանրային քաղաքականությունը հանրային դիվանագիտությունը այսօր մենք մեր ուրեմն համատեղ նամակներով ադրբեջանական խսիսփախստակաների համագումարը միշարք գազմագերությունների հետ փորձում է ձևակերպել մինսկի խմբի ակտիվացման պահանջ, որովհետև այլ եք մենք ճունենք։ Մինսկի խմբի ակտիվացմանը մենք կարող ենք արցախյան քտրի, ուրեմն լուսման հայամետ ինչ որ վեկտորներ դնել։ Տեսեք, եթե դայմինգ Ադրբեջանին հիմա ինքը ամենջան գործադրում է որเปզի Ֆրանսիային Մինսկի խմբիցանի այսինքն ինքը տեսնում է այստեղ վտանգներ բայց 1992 թվականից Թուրքիան թվ մտել է Մինսկ Մինսկի խումբ եւ մենք որովե անգամ չենք բողոքարկել որ ցեղասպան Թուրքիան որը իր ժխտողական քաղաքականությամբ շարունակական է պահում հայության դեմ նաեւ ցեղասպանությունը այսօր դա մտել է Մինսկի խումբ եւ այնտեղից իր կոգնակալ քաղաքականությամբ որթում է Միսկի խմբին եւ մենք ոչինչ չենք կարել։ Արդյունքում ելել է այնուհետեւ 1997 թվականի ռուս-թուրքական այդ, այդ այլյանսը կոնֆլիկտի լուծման, այնուհետեւ իհայտ է ելել Լավրովյան պլանը, այնուհետեւ իհայտ է ելել 20 թվականի պատերազմը եւ այսօր մենք ունենք ջախջախված ցայություն։ Այսինքն՝ մեր քաղաքական եւ դիվանագիտական դաշտը, մեր բոլոր կուսակցությունները միտված են ելել այս պատերազմի թրքահաչ լուծմանը։ Եվ նրանց ձայնը այսօրի լսում։ Նախընտրական օրեր են, նախընտրական փուլ է, բայց որևէ կուսակցություն այս խնդիրների մասին չի խոսում եւ չի բարձրացնում։ Ես խոսելով ադրբեջանական ԽՍՀ-ից փախստականների մասին ուզում եմ մի փոքր անդրադառնալ հետեւյալ հարցին, որ Իգր մուրադյանը իր մի հոդվածում տալիս է, որ ադրբեջանական ԽՍՀ-ից տարեկան 8-ից 10.000 հայեր ստիփած են տեղափոխվել խորթային տարիներին, որովհետեւ այդ հայերի նկատմամբ ցեղասպանությունը կո արգված, բայց միևնույն է, է ընդհացքի մեջ է նաև ադրբեջանական ԽՍՀ-ի տարածքում։ Իհիացենք դες որ հայությունը ադրբեջանական ԽՍՀ-ի դիտողային ժողովրդներից մեկն էր, որ Նախիջևանի դրոշի վրա հայերեն էր գրված, որ հայերենը պետական լեզու էր, սակայն ժամանակին ընդհացքում ուրեմն հետևողական հակահայտ, ուրեմն քարոզը եւ քաղաքականությունը հաստրեց նրան, որ թուրքերը կարողացան ադրբեջանական ԽՍՀ-ը

ջեգասպանության ընդհացքում այդ հայերը հայտնվել էին նաև նորից ուրեմն Ռուսաստանում, Միջին Ասիայում նույնիսկան հայերը Եվրոպայում, իսկ ադրբեջանական խսեն նաև ամերիկային միացյալ նահագներում, կանադայում։ Այսօր Ես հասկանում եմ, որ եթե մենք կարողանանք ադրբեջանական ԽՍՀ-ի հայերը կարողանայի միաbanվել, միավորվել, ապա մենք կարող ենք մեր միաbanությամբ աջակցել նաև Հայաստանի Հանրապետության շահերը, Արցախի Հանրապետության շահերը, Արցախի տարածքային ամբողջականության ա, պահպանման սահմանադրական պահանջներ կարող ենք դնել Միսկի խմբի ըը ակտիվացման ֆինտիրը կարող էինք դնել։ Մենք կարող էինք պահանջ ներկայացնել միջազգային կարուսներիին, որเปզի նրանք ոչ թե parzapes կոչ անեն ադրբեջանին ռազմագերիները վերադարձնեն, այլ մնշակեն հստակ պարտադրական մեխանիզմներ եւ պարտադրանքով ադրբեջանից ազատագրեն այդ ռազմագերիներին, որոնց ադրբեջան արդեն ահապեգիչ է վերանվանել։ Մենք կարող էինք պահանջել, որเปզի միջազգային կարուսները ոչ թե parzapes մտահոգություն հայտնեն, հայկական մշակութային օջախների ոջ, բնաջնջման մասին այլ իրենց մշակեին գործող մեխանիզմներ որոնցով կպարտադրային ադրբեջանին պաշտանել քրիստոնեական ուրեմն այդ տաճարները եւ հավատամքի օջախները եկեղեցիները որոնք հայտնվել են ադրբեջանի վերահսկողության ներքո եւ իմ ուրեմն մտահոգությունը թե ինչպես միաբանել ադրբեջանական խսի հայերին հանգեցրեց նրան որ ես ուրեմն ցանոթացա հայկական ինքնության քարտին ուրեմն այս քարտը նպատակ ունի մե я վуреլու աշխարհասփյուր հայերին ստեղծելու մի այն բիսի հարթակ, որտեղ հայերը տարբեր, ուրեմն հայ, հայանպաստ հարցերի ու խնդիրների լուսման ուղությամբ կարող էին անցկասեն հարցումներ, քննարկումներ ինչու չհանրակրվեններ վերհանեն համայնքային իրին ինչ որ հարցեր եւ այլը եւ այս հայկական ինքնության քարտի գաղափարը ինձ դուր եկավ եւ դրա համար այսօր ես, ես ուզում եմ ադրբեջանական ԽՍՀ-ից հայերին որոնք ծրվել են ողջ աշխարով mec առաջարկել ձեր կբերել հայկական ինքնության քարտ ավելին ուրեմն այս հայկական ինքնության քարտով մենք կարողանայինք ստեղծել աշխարհով ծրված ադրբեջանական խսաց հայերի տվյալների միջտեմարան, որով կհասկանայինք, թե մենք ի՞նչ համայնք ունենք, ի՞նչ պոտենցիալ ունենք, ի՞նչ կրթված անznավորություններ ունենք, ի՞նչ տիպի հնարավոր ծրագրեր կարող են լինել, նախաձեռնություններ կարող են լինել տարբեր համայնքներից, թե ամերիկայից, թե ռուսաստանից, թե մինչնասիայից, թե եվրոպայից, հայ ադրբեջանական խսաց հայերի կողմից եւ այս նախաձեռնությունների համախմբում մենք կարող ենք այդ հարտակում քննարկումներ անել եւ միավորմաններ հարցերը լուծել։ Ես ուրեմն հայկական ինքնության քարտի մասին կբավարարվում այսքանով եթե դուք հարցեր ունենanak հայկական ինքնության քարտի հետ կապված կարող եք հարցերը տալ կամ այս ուրեմն տեսանյութի տակ կամ էլ նոյան տապանի հետ կապվել եւ ավելի մանրակրկիտ հարցեր ձևավորել հուսով եմ որ հայկական ինքնության քարտը կնպաստի մեր ուրեմն համախմբման ու ինքնակազմակերպմանը օգուում եմ ձեզ հիշեցնել հետեւյալը որ այսօր հայցան առաջ կանգնած են մի քանի խնդիրներ եւ մենք այդ խնդիրները պետք է ուղակի պահանջով դնենք ուրեմն Մինսկի խմբի Եռանախագահ պետությունների առաջ Ամերիկա, Ֆրանսիա և Ռուսաստան։ Մենք այս խնդիրները պետք է հստակ դնենք ევրոմիության եվ առաջ, հստակ դնենք Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության առաջ։ Մենք այս խնդիրները պետք է հստակ դնենք ՄԱԿ-ի առաջ։ Ուրեմն, առաջին խնդիրներից մեկը դա այն է, որ 2020 թվականի պատերազմը իրենք հրքա ադրբեջանական պատերազմը այսինքն այն որ Թուրքիան ուղիղ մասնակցություն է ունեցել այս պատերազմին դրա մասին բարձրաձայնել են թե ամերիկայից թե ֆրանսիայից թե ռուսաստանից այն որ այս պատերազմին մասնակեց մասնակցել են ահաբեկիչներ դրա մասին բարձրաձայնել են թե ամերիկայից թե ֆրանսիայից թե ռուսաստանից այսինքն մենք պետք է պարտադրենք որเปզի առաջի կետով ակտիվանա մինսկի խումբը նրա երանախագահների ուրեմն ինստիտուտը երկրորդ կետով որ մինսկի խումբը ճանաչի Արցախի հանրապետության նկատմամբ 20 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը ցեղասպանական եւ ահաբեկչական, պետք է պահանջ դնենք Մինսկի խմբի առաջ օր առ օր վերացնել դե ֆակտո կայացած Արցախի հանրապետության ռազմակալումը։ Ասեմ որ այն որ Արցախի հանրապետությունը դե ֆակտո կայացած Հանրապետությունը ինձ ողևորեց այդ ուրեմն գաղափարը, երբ որ ես պատերազմի օրերին կարդացի բրիտանական միջազգային ճգնաժամային խմբի մի զեկույց, որտեղ ողակիր են զեկույցը ա, 2020 թվականի սեպտեմբերյան։ Հենց այդպես էլ սկսվում է, որ Արցախի հանրապետությունը դե ֆակտո կայացած հանրապետություն է։ Պատկերացու՞մ եք այդ ա, մի, միջազգային ճգնաժամային ռասիստական այդ խումբը, որը վերջի տարիներ 94-ից սկսած, արնվազը 2004-ից սկսած, կարոզելը, որ ուրեմն ա azat aqrvast arasnerum hayer chpeti apren hankarts patierazmi verchnartyunki masin shatlav patkeratsum unenalov shatlav haskanavut te inch resursner en angliyan israyel turkian russastani het hamategh nergravel artsakhi hanrapetutsyan den patierazmum giter vor artsakhi hanrapetutsyunna jargjakhvats e havanabar irents uremna khghchit zayn mi tegh espes arzagank tvets lesetsin yev fiksetsin vor artsakhi hanrapetutsyun defakto kayatsats hanrapetutsyune vor i այս իրավունքները պետք է որ մակը իր բազմաթիվ կոնվենցիաներով պաշտպաներ սակայն մակնել կոռուպցիոն քաղաքական դաշտում որևէ ձևով չարժագանքեց եւ չհասեց որ ոչ չհասած որ ոչ հարվում է de facto կայացած Արցախի հանրապետության որպես պետականության իրավունքները։ Այսինքն մենք հստակ ու վստահ պետք է պահանջենք, որ վերացվի ռազմակալումը։ Դուք ասեք ինչպես։ Շատ հասարակ, չէ՞ որ ողնում եմ, որ մինչև այս պատերազմը ինչ որ նորվեգական խաղապահ ուժեր պետք է իջնեին տարածաշրջանում եւ այլ եկեք այդ նորվեգական խաղապահ ուժերը այսօրի ճեցնենք նրանց սպառնալից հայացքի ներքո այնպես ինչպես նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո ռուսական խաղապահների սպառնալից հայացքի ներքո հայերը ստիփաց հերացան ագնից քաշաթաղից քարվաճառից եւ այլ տարածքներից հիմա այս խաղապահների խաղապահների սպառնալ ալից հայ ASCII ներքո թող թրքական ադրբեջանական այդ ուրեմն ահաբեկչական խմբերը հերանան քարվաճարից քաշաթաղից շուշից հադրուտից վարանդայից ջրականից եւ այնտեղ վերադառնան այդ պատերազմի հրադադարին վերաբերվող նոեմբերյան նոեմբեր 9-ի հայտարարության 7-րդ կետով հայ փախստականներն ու տեղահանվածները կվերահաստատվի Մինսկի խմբի ձևաչափով ստատուս քվոն, այսինքն 1994 թվականի ուրեմն տարածքային, ուրեմն իրավիճակը եւ որից հետո կսկսվի խաղ բանակցային գործընթաց։ Միանշանակ է, եթե այսօր ուրեմն գնան եւ ընթառաջ բրիտանական, իսրայելական, թուրքական, ադրբեջանական այս նախագծին եւ ֆիքսվի agressiայ հետևանքով այս իրավիճակը հաստատվի, պահպանվի, ապա սա նոր կոնֆլիկտների ռազմական լուսման հնարավորություն է տալիս։ Դեսեք, մենք շատ երկար չսպասեցինք։ Այսօր Իսրայելը պաղեստինյան կոնֆլիկտը porcumenluցիլ ռազմական ճանապարհով աշխարը վերենացելու այսպես հրոգ կետերի, արման կետերի։ Ես չեմ կարծում, որ Անգլիան ինքը զերծ կմնա այդ կրակից, ինքն էլ կայ入り այդ կրակերի միջ։ Եվ հաջորդ պահը, ուրեմն ռազմականման վերածումից հետո փախստականները կվերադարձվեն, պահանջ ռազմագերինների վերադարձ, պահանջը պետք է լինի ոչ թե պարզապես պահանջ, այլ պահանջ պետք է լինի այդ կառոցներին, որը իրենք ստեղծեն պարտադրանքի մեխանիզմներ Ադրբեջանի նկատմամբ։ Տեսեք, մի հատ Նովալնիեր, սա ամբողջ աշխարհը երբած։ Ինչու՞, որտեւ նպատակ կա Չոքացնելու. Չոքացնելու եդ, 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 բերվեց, տվեց, ռուսաստանին ճոխացնելու։ Ռուսաստանին ճոխացնելու համար Նովալնի հարցը ծամծնվեց, ծամծնվեց, ծամծնվեց եւ βέρվեց դեմտվեցին Ռուսաստանին։ Այդ ո՞նց է լինում, որ Իլհամի եւ Էրդողանի այդ երկու մարդակերների հայակերների ուրեմն արարքը այդպես էլ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում չի հայտնում։ Ինչպե՞ս է լինում, որ ռազմագերիններին ինքը կարող է 19 հոկու մի օրվա մեջ սփանել եւ դրա համար ինքը պատիժ չկրել այսինքն ինչ երկակի ստանդարտներ են որ աշխարը աշխարի տերերը գիրառում են այսինքն մենք շեշտերը այստեղ ակնառու պետք է դնենք Բյսինք, պետք է պահանջենք որ լինի մեխանիզմ վերահսկման մշակութային կոթողների ո՞նց է լինում որ ցեղասպան Թուրքիան հանձնվում է Արցախի վերահսկողությունը դուք պատկերացնում եք Ռուսաստանը ինչ çapով էր պարտված 2020 թվականի Արցախի դեմ սկսած այդ պատերազմում որի ճարտարապետը նաև ինքն էր որ չկարողացավ դիմակայել Թուրքիային եւ ստեղծեցին համատեղ մոնիտորինգային կենտրոն եւ այսօր ցեղասպան Թուրքիան ցեղասպանությունը շղտող եւ դրանով շարունակական պահող Թուրքիան վերահսկում է Արցախում ապրող հայերի կյանքը։ Սա ա, անշուշտ մենք պետք է օր առաջ, աշխարհի առաջ, Բայդենի առաջ, Մակրոնի առաջ, հենց Պուտինի առաջ դնենք խնդիր Սերասպան Թուրքիայի մոնիտորինգային օրեւմը մասնակցությունը այդ տարածքների ցանելու որ Արցախի հայը այսօր վտանգված է Արցախի հայը այսօր գտնվում է Ահաբեկչական դաշտում որտեղ Արցախի հայի գլխի վերև պատտվում են այնույն դրոնները որոնք պատերազմի ժամանակ այդ հայերին ոչնչացնում էին իրենց բնակարաններում իրենց բակերում իրենց շենքերում իրենց տարածքներում այսինքն Թուրքիան հիմա էլ կիրառում է Ահաբեկչության հաջորդ այդ ուրեմն ձևը հիմա է մոնիտորինգի անվանտակ։ Տեսնում եք, ուրեմն այդ ցինիկ աշխարը տարատեսակ հակամարտ ուրեմն մեթոդները, տեխնոլոգիաները փաթեթավորում են ինչ որ գեղեցիկ բանտիկներով, փաթեթներով եւ մատուցում են աշխարում։ Հիմա էլ parzume մոնիտորինգային կենտրոնը։ Այնտեղ ապա շրջափակման ինչ որ process-ը են սկսել տարածաշրջանի զարգացման համար այո իսկ այստեղ էլ մոնիտորինգային կենտրոն Թուրքիան մասնակցում է ինչ որ մոնիտորինգը անցկացնում այնտեղ 2000 քառակուսի կիլոմետրի վրա ծեցված, ջարդված, սպանված արցախահայությունը հիմա էլ մխրճել են այդ 2000 քառակուսի կիլոմետրի վրա եւ նրանց վերահսկում են մենք պետք է օր առաջ պահանջենք աշխարից որเปզի այդտեղից հերացնեն մոնիտորինգային կենտրոն եւ կոչանենք որ անգլիան իր շոշափուկները հերո պահի հայաստանից որ լորենս արաբացին ոչ օրս դատապարտված չէ հայության կողմից քաղաքական դաշտում իրավական դաշտում որևէ տիպի նրա այդ հայտարարությունների եւ հայտարար հարցազրույցին նրա արտահայտած հակահայ մարտահասpan հայատյաց ցեղասպանական արմենութին միտված գաղափարներին որևէ գնահատական չի տված այստեղից հרץ որտեղ է հայությունը որտեղ է հայկական քաղաքական դաշտը որտեղ է հայկական քաղաքական վերնախավը որտեղ են հայկական ավանդական ուսակցությունները որտեղ են հայկական սունկիպես աճոխ ու ծնող թրփոշացող այդ քաղաքական ուսակցությունները որտեղ են Ինչ խնդիրներ են դրան լուծում։ Եթե նրանց գործներությունը միտված չէ հայցյան ազգային անվտանգության ապահովմանը։ Ուրեմն այստեղ միանշանակ է, որ Լորենս Արաբացինի իմանում էր ճիշտ, որ հայերը շատ արագ ինքնակազմակերպվում են։ Այո, թող քաղաքական կուսակցությունները քաղաքական վերնախավը իր շահերով զբաղվի, իսկ հայկական, ուրեմն, հանրությունը կարող է արակ ինքնակազմակերպել դա ինչպես արված 20 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմից հետո այսօր ես տեսնում եմ որ հայությունը այս տարածքի վրա ինքնակազմակերպված է ցավալի է որ սփյուրք եւ հայաստանյան կամ արցախյան հայություն այս կապեր մի փոքր ավելի չեն զարգանում իրենք իրավական ուրեմն դաշտում չեն զեվավորվում չեն ստանում բազում անկամներ հնչեցրած մեր հայրենակիցների կողմից այն մոդելը որ սփյուրքը անմիջապես պետք է մասնակցի ներհայաստանյան կառավարման հարցերին վերին պալատի ձևով համանգային հարցերի առաջարկման ձևով ուրեմն մենք մեր ազգային անվտանգության հարցերի այս խնդիրները պետք է առաջ տանենք եւ օր առ օր առաջ ապահովենք հայության կենսունակությունը, կյանքը, հայկական այս հայրենիքի, այս բեկորի անվտանգությունը այս տարածներում եւ այստեղ մեր ուժը, մեր մեջը, մեր միասնականությամբ մեջը եւ ես տեսնում եմ թե ինչպես ուրեմն հայությունը այս երկու փոքր բեկորների վրա Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի հանր ինչ անսպոկ բիկորի վրա այսօր է ուրեմն անկախ քաղաքական դաշտում կատարվող խժդժություններին ներքևում նրանք ամուր են, ինդեն, կուրեն եւ ա, միասնական են։ Այսքան հայնացիներ շնորհակալություն միշտոր հանդիպում։